Դուք առաջիններից եք, որ արձագանքեցիք Ստեփանակերտի մայր տաճարի կառուցմանը։ Օրեր առաջ, ընդամենը օրեր առաջ տեղեկացանք, որ այն հիմնովին ավերված է։ Ինչ զգացիք, ցավ, թե նորը կառուցելու վճռականություն։ Ամեն անգամ, երբ լսում եմ Արցախում կատարվածի մասին, ես իրոք ցավ եմ ապրում, որովհետև մենք կորցրեցինք մեր արժանապատվությունը, ազգովի կորցրեցինք մեր արժանապատվությունը։ Ինձ թվում է, գնալով ժամանակի հետ այդ ցավը խորանալու է հայ ժողովրդի մեջ, և վստահ եմ, ոչ մեկը պատմության ընթացքում չի մոռանալու, ինչ եղավ Արցախի հետ, ով այդ փորձանքը բերեց Արցախի գլխին, և դա պետք է դառնա մեզ համար դաս, խրատ, որ մենք ուշադիր լինենք Սյունիքի հարցում և ընդհանրապես Հայաստանի հարցում։ Ի դեպ, Ադրբեջանի իշխանությունները, որոնք պնդում են, թե մայր եկեղեցին քանդել են, որովհետև այն պատմամշակութային արժեք չէ, կառուցվել է իբր օկուպացիայի տարիներին, բայց խնամքով պահում են ձեր կառուցած հիվանդանոցային համալիրը, չգիտես ինչու։ Որովհետև ինչ որ չափ խելք ունեն, ճիշտ են անում, որ պահում են, դա դեռ պետք է գալու արցախցիներին։